Sondern nur Gebot vor, Gebot grüßen vor, Amen. Eilins Kavlitzi Bartel, weit mir ein Chatschen, Jahre mir Jesus Christus. Worum in Saschari Chatsch, Eliale, Jewie Saschari. Sagen Kavlitzi, wo ihr es Bartel nahm, Albanov, kann mir ein Mette Jesus Christus Chatschow. Որով հետև աշխարը խաչված է ինձ համար, ես էլ աշխարի համար, որով հետև մեր տեր Հիսուս Քրիստոսով ոչ թրպատությունն է մի բան, ոչ էլ անթրպատությունը, այլ նոր արարածներ լինելը։ Սիրելի քույրեր և եղբայրներ, այս տողերը քաղված են Պողոս Առաքյալի Գալատացիներին ուղված նամակի 6-րդ գլխից, 14-րդ և 15-րդ համարները։ Այս տողերն եմ հիշում, որովհետև այն վերաբերում է Տիրոջ խաչին։ Եվ այսօր մեր եկեղեցին տոնախմբում է Սուրբ խաչին նվիրված իր տոներից տարվա օրացություն վերջինը, Վարագա Սուրբ խաչի տոնը, որը իր էությամբ հայկական տոն է։ Եվ ավանդությունը մեզ պատմում է, որ 4-րդ դարա սկզբին կամ 3-րդ դարա վերջին, երբ որ Հռիփսիմյանց և Գանյանց կույսերը իրենց հանդեպ իրականացվող հալածանքներից փախչում էին, Սուրբ Հռիփսիմեն իր հետ բերում է Տիրոջ կենաց փայտից մի կտոր, և ճանապարհին ամփոփում է այն Վանալճից, Վան քաղաքից ոչ հեռու գտնվող մի վայրում։ Հռիփսիմեի նահատակությունից հետո խաչապայտի տեղը մոռացվում է, և միայն 3 տարի հետո Թեոդիկ և Հովել անունով ճգնավորներ աղոթքով գտնում են այդ վայրը, որտեղ լույս էր արձակում մստավանդությանս պատմիչի և վերագտնում են Տիրոջ կենաց խաչապայտի այդ կտորը։ Եվ սա ավանդություն է դառնում, որպեսզի մենք տոնախմբենք Վարագա Սուրբ Խաչի տոնը, տոն, որ մեր հայացքները վերստին սևեռում է Սուրբ Խաչի խորհրդին։ Եվ ինչպես Պողոս Առաքյալն էր ասում, «Քավլիցի, որ ես պարծենամ այդ բանով, քան միայն մեր տեր Հիսուս Քրիստոսի խաչով»։ Որովհետև, ինչպես Առաքյալը նշում, Քրիստոսի խաչով մենք նոր մարդ ենք դառնում, որովհետև Քրիստոս Խաչի խորհրդով, իր խաչին իրականացրած զոհաբերությամբ քավեց մեր մեղքերը, մարդկային դժբախտության բոլոր պատճառները, մարդկային ապականության բոլոր պատճառները, և մեզ նոր կյանք մատուցեց, նոր առաջադրության հիմք դրեց, որը Պողոս Առաքյալը համարում է նոր ստեղծագործություն։ Իսկ Պետրոս Առաքյալը իր ընդհանրական թղթերից մեկում ասում է. «Արդարև նրա աստվածային զորությունը մեզ շնորեց ամեն ինչ, որ վերաբերում է կյանքին և աստվածապաշտությանը, ճանաչելով նրան, ով կանչեց մեզ իր փառքի և առաքինությանը, դրանով մեծամեծ և թանկագին խոստումը պարգևեցին մեզ, որպեսզի հաղորդակից լինենք աստվածային բնությանը և հեռու մնանք այս աշխարհի ցանկություններից»։ Սիրելիներ, ահավասիկ խաչի խորհուրդը առաքյալների այս երկու տողերում են ամփոփում։ Նա իր կյանքը զոհաբերեց և խաչի խորհրդով կործանեց մահվան պատճառ մեղքը, և մեր առջև բացեց Տիրոջ շնորը, աստվածային շնորը ստանալու դռները, դարձրեց մեզ աստվածային բնության հաղորդակիցներ, բացեց մեր առջև դեպի երկինք տանող ճանապարհը։ Սակայն յուրաքանչյուրս ունի իր խաչը, որ պարտավոր ենք կրելու, իր խաչը, որ պարտավոր ենք պատվով տանելու։ Խաչը դժվարությունների ճանապարհը, բայց նաև իր հետ բերում է շնոր, փրկություն և հավիտենական կյանք։ Եվ կարծես թե մեր ժողովրդին, աշխարհի բազում ժողովրդներից շնորից ավել նաև ծանր խաչը բաժին ընկել,
Եվ այսօր հատկապես այս խոսքերն եմ նշում, որովհետև բոլորս էլ տեղյակ ենք, բոլորս էլ մտահոգ ենք, բոլորս էլ հուզված ենք, որ այսօր առավոտյան վերստին խախտվել է հայրենիքում, Արցախում մեր սահմանների անդորը եւ վերստին հայ զինվորի անմեղ հայ բնակչի կնոջ պատանու արյուն է հոսում։ Վերստին կործանում են մեր գյուղերն ու քաղաքները, մեր շենները եւ մեր դարավոր թշնամին տականում չի հրաժարվել մեր ցեղը մեր փոքր ածում ջնջելու իր քաղաքականությունից։ Բայց մեր պարծանքը տիրոջ խաչն է, որ առաքյալը ասում է կորստյան մատվածների համար հիմարություն է, բայց մեզ թրկվածներիս համար Աստծո զորություն։ Եվ մենք հավատքով ենք լսված, որ Աստծո զորությամբ այս անգամ ևս պետք է հաղթարենք մեր առջև ծառացած ցանկացած փորձություն, ցանկացած դժվարություն եւ ցանկացած մարտահրավեր։ Պողոս առաքյալը հռոմեացիներին ուղված նամակում ասում է. Ինձ այսպես է թվում, որ այս ժամանակների չարչարանքները արժանի չեն Բաղդադելու գալիքի փառքի հետ, որ հայտնվելու է մեզ։ Արդարև այսօր մեր ժողովուրդը հայրենիքում, Արցախում սահմանների տանջվում է եւ վերստին արյուն է թափում, բայց այս օրերի չարչարանքները մոռացվելու են գալիք փառքով։ Այս վստահությամբ, սիրելի հայրենակիցներ, այսօր այս Սուրբ Խաչի տոնին աղոթք է հրաքում առ Բարձյան Աստված, որպեսզի անսասան պահի հայրենի երկիր մեջ մեր ժողովրդին միասնականություն պարգևի, համախմբվածություն պարգևի, համբերատարություն պարգևի, նաև զորացնի մեր մեջ այն վստահությունը, որ տիրոջ կենարար խաչը միշտ պահապան է մեզ, մեր խաչը ծաղկյան խաչը, եւ այդ ծաղկյան խաչը երբեք չի թողնում, այլ միշտ ծաղկում է, միշտ զորանում է։ Սիրելիներ, այսօր առավոտ ամենայն հայոց կաթողիկոսը հեռախոսազրույց ունենալով երկրի վարչապետի Նիկոլ Փաշինյանի հետ կոչ են արել ողջ հայ ժողովրդին համախմբելու մեր պետության շուրջ, մեր բանակի շուրջ։ Մենք ևս այստեղ մեր համայնքում պիտի համախմբենք, միասնական լինենք եւ օգնենք, որպեսզի մեր հայրենիքի այդ ծանր խաչը միասնաբար կրենք, որպեսզի ողջ դժվարությունը ջբարտվի մեր հայրենիքի ապրող մեր քույրերի եւ եղբայրների վրա։ Մենք միշտ մենք հայրենիքի կողքին ենք եղել, այսօր ևս պիտի շարունակենք դա։ Որքան էլ որ դժվար լինի, պետք է շարունակենք։ Վես Քրիստոս ասպաս պրգիչ մեր, որ լծեր զամեն այն հայական տնույություն սկով, իրց եվս մեր սոտքով ըտքով սոտքով ամեն։ Սիրելի հայրենակիցներ, այժմ աղոտ պիլյանը, Հոգի հանգստյան աղոտք, այսօր առավոտ լուրերից կարդացին, որ Մարտունի քաղաքում փոքրիկ է զոհվել, նաև մայրը, նաև զոհերքան զինվորների մեջ, պիտի խնդրեմ բոլոր տաղավարներում հիշեք, նաև Աստծուց խնդրեք ապաքինում վիրավորներին, յուրաքանչյուր րոպե, յուրաքանչյուր վայրկյան զարգանություններ են տեղի ունենում, մենք չգիտենք ու գնային ինչ կլինի։